շատ բան կարող եմ եք շատ բան եք ցտալու աշխարհին, բացի նրանից, որ Հայաստանում եք կազմակերպում, բայց շուտով մասնակցելու են նաև տեղեկատվական ձեռնարկությունների համաշխարհային համաժողովին, եւ արդեն մասնակցություն ունենք այնտեղ, ու վստահ եմ, որ ունենանք նոր հաջողություններ։ Շնորհավորում եմ Digitech Expo ցուցահանդեսի բացման կապակցությամբ, մաղթում նորանոր հաջողություններ։ Հարգելի մասնակիցներ, հարգելի ուրեր, մեր ընկերության համար պատիվ է ևս մեկ անգամ լինել Հովանավոր նման միջոցառման Digitech-ի բացմանը, քանի որ այն լուծումները, որ մենք մեկ տարվա ընթացքում առաջ ընթաց ենք ապրել, այստեղ զետեղված են, և այն խնդիրները, որ մենք կարողանում ենք լուծել, ոչ մի կերպ չեն զիջում արտ երկրում նմանատիպ լուծումներին, և ըստ ասում եմ, որ նույնիսկ շատ բաներում մենք ավելի առաջ ենք։ Շեշտադրումները դա պապիլյան դեպքերից հետո տեխնոլոգիական ոլորտի և ռազմաշնաբերության համագործակցությունն է, և երկրորդը դա կրթական ծրագրերն է, որովհետև ոլորտը մեծ պահանջարկ ունի աշխատուժի, և հատուկ ծրագրեր ենք իրականացնում, որպեսզի այդ պահանջարկը լրացնենք։ Ամենավերջին տեխնոլոգիաներն են ներկայացված հեռարտակցության ոլորտում, մեր Հովանավոր Յուքոմ ընկերությունը ըստ էության այսօր ապահովում է Հայաստանում աշխարհում ամենավերջի և ժամանակակից տեխնոլոգիաները, որը որ էականորեն կփոխեն մարդկանց առօրյան, թե կրթության բնագավառում, թե ժամանցի բնագավառում, թե բիզնեսի բնագավառում։ Խնդիր ունենք մասնագետների, մենք խնդիր ունենք աճի ավելի բարձր տեմպեր ապահովելու։ Աշխարհում կա մեծ ծավալի պատվեր, և այդ պատվերը մենք կարող ենք ունենալ միայն այն դեպքում, եթե ունենանք բարձրակարգ մասնագետներ։ Մյուս կողմից էլ ասած, ինչքան մասնագետ մենք ունենանք, այնքան գործ կարող ենք ապահովել Հայաստանի բարձր տեխնոլոգիական ոլորտի համար։ Թեկուզ նախորդ տարիներին եղել են կարող է նաև լուրջ հաջողություններ ռազմաշտերության ոլորտում, բայց այն, ինչ որ սկսվում է այսօրվա հայտարարությամբ, դա ընդհանրապես նոր որակ է հաղորդելու ոչ միայն տեխնոլոգիական ոլորտի ներգրավվածությանը, այլև մեր ոլորտի ներգրավվածությանը ռազմական խնդիրների լուծմանը։ Կային որոշակի սարքավորումներ, որոնք գտնվում են փորձարկման փուլում կամ ոնց որ մշակման փուլի ավարտին են մոտենում, որոնք շատ հետաքրքիր են պաշտպանության նախարարության համար։ Ինձ ինչն է միշտ, ասենք, ուրախացրել Digitech-ի ցուցահանդեսների մեջ, որ մեծ շեշտեր է դրվել մեր պաշտպանվելու ժամանակակից ձևերին անդրադառնալու։ Եթե մենք մտնենք մրցավազքի հետ մեր հակառակորդների հետ, Հարավային Կովկասի թուրքերի կամ Օսման թուրքերի հետ, մենք ուղղակի չենք ձգի, դա կլինի բացահայտ պարտություն։ Պիտի ժամանակակից տեխնոլոգիաներ օգտագործվեն, որ մենք կարողանանք դիմակայենք, չէ, հաղթենք։ Դա լավ ներկայացնում է միշտ Digitech-ում, որ մենք պատրաստ ենք նաև հաղթել ժամանակակից ձևերով, ու այդ ծախսը չտեսնելով ոնց որ թուրքերն են ծախսում։ Օֆիսում նստած, օֆիսում լինելով չես կարող իմանալ արևան ընկերությունը ինչ կարգի է զարգացել, ինչով կարող ես իր հետ համագործակցել և այլն։ Եվ հետո նաև սա հնարավորություն է գիտահեն ոլորտը ցույց դնել, ինչու՞ չէ նաև պետական մեր կառույցներին ցույց տալ, որ երկրում այս կամ այն ոլորտը, այս կամ այն ուղղությունը ոլորտի զարգանում է, ու պետքա պետությունը ուշադրություն դարձնի այս կամ այն ոլորտին կամ այս կամ այն ուղղությանը, պետք է ինչ-որ, չգիտեմ, տրամադրի հնարավորություններ ավելի ազատ աշխատելու։ Digitech-ը մի նոր հարթակ է, կարելի ասել, Հայաստանում, որը արդեն քանի տարի է կա, և ամեն տարի միայն ուրախանում եմ տեսնելով, որ մասնակիցները շատանում են, և
ավելի հետաքրքիր մոտեցումով են հանդես գալիս, որպեսզի մարդիկ ավելի լավ պատկերացնեն եւ ոգեորված լինեն։ Շատ լավ են ներկայացնում կազմակերպությունները, կազմակերպիչներն էլ պարզա շատ գրագետ եւ շատ սիրուն կազմակերպել են այս ամենը։ Приехали не первый год нашей компании, но планируем и дальше приезжать, потому что это передовая выставка технологий. И много людей, все очень интересуются, к нам подходят, много впечатлений положительных. И очень здорово, что проводится в Ереване такое чудесное мероприятие и очень полезное для специалистов. Տարի առաջ ուրեմն ստեղծվեց օգմենտալ ընկերությունը, հենց սեպտեմբերին անցած տարվա։ Այսօր արդեն օգոստոսից մենք ձեռնամուխ եղանք ուրեմն Շինուհայրում գործող Արմատ լաբորատորիայում, ուրեմն թիմ ստեղծել, հա, մեր ընկերության մասնաճյուղը, ու արտադրությունը քիչ-քիչ տեղափոխել ընդդեմ։ Սկզբից ռիսկը շատ մեծ էր երևում, բայց այսօր արդեն մենք ունենք երեխեք, որոնք սկսնակ ինժեներներ են եւ արդեն կարողանում են պատրաստել տպիչներ, ու դրանք մենք օգտագործում ենք մեր արտադրության մեջ։ Digitech-ը կարծես գնալով դառնում է ինչ որ տոն Հայաստանում, հա, ամեն տարվա աշնան, ասենք էս սկիզբը, կարելի ասած, բոլոր ՏՏ ընկերությունները շտապում են իրենց հայտը ներկայացնել մասնակցելու Digitech-ին։ Որոնց մասին ես բացարձակապես տեղյակ չէի, բարձացավ վերև, տեսա ինժեներներին, ինչեր են իրանք ստեղծում, մեր հայ մանուկներին, երիտասարդներին, որ շատ ակտիվ սենց ներառված են, ներգրաված են այս ամենի մեջ, ու ինչ ասեմ, շատ մեծ հաճույք է մեզ համար ստեղ գտնվելը, եւ ես այս մարդկանց քանակով հասկանում, թե ինչքան հետաքրքրված անձինքան, թե փոքր բալիկները, թե շատ-շատ մեծ հասակները, ու շատ հաճելի է։ Երևի մեզ ամեն նաև գրավում է այն, որ կարող ենք ներկայացնել, հենց ստեղծել, այսպես ասած, մի փոքր Թումոյի, մի փոքր աշխարհից մի կտոր ստեղծել եւ գրավել ապագա ուսանողների, նրանց, ով դեռ գուցե 12 տարեկանը չի լրացել, որպեսի ընդունվի, կամ ինչ-ինչ պատճառներով դեռ չի ընդունվել Թումո, եւ նրանց ներկայացնում ենք, նրանց արկում ենք մի մաս այս ամեն ինչի եւ այսպես ասած համը փոխանցում ենք, որպեսի գրանցենք նրանց եւ դառնան ուսանողներ։ Հիմա տեսնում ենք մեր ուսանողներին եւ շրջանավարտներին տարբեր աղավարներում, տարբեր ընկերություններ ներկայացնելուց եւ տարբեր պրոյեկտներում, եւ համարում ենք, որ դա մեր հաջողությունն է, եւ դրա համար էլ այստեղ ենք, որովհետեւ մենք էլ տեղ ենք գրավում Հայաստանի տեխնոլոգիաների եւ նաեւ արվեստի աշխարհում։ Թե որպես պարող, թե որպես մասնակից, ես կազմակերպիչներից եւ մասնակիցներից շատ գոհ եմ։ Նման միջոցառումները շատ կարեւոր են թե տեղի արտադրողների համար, որպես խթան։ Մենք էլ շատ նոր գործընկերներ ենք ձեռք բերել, որոնք ասում են, մենք չգիտենք, որ դուք այդ ուղությամբ զբաղվում եք եւ նման արտադրանքներ եք տալի։ Կարող եմ հատուկ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, Demis UIT-ի, ու մենք էլ փորձում ենք հնարավորինս չափ աջակցել թե կազմակերպչական եւ թե այլ հարցերով։ Digitech-ը շատ հզորի ձեր է Հայաստանի նման երկրի համար։ 4 տարին մենք արդեն մասնակցում ենք, ու ես նկատում եմ, որ նոր սերունդը ավելի է ներգրավել ու շատ ավելի մեծ հետաքրությամբ են գալիս։ Գտնում եմ, որ սա UIT-ի այն հզորի ձեռներից մեկն է, որը շատ ողջունելի է, որ իրականացվել է Հայաստանում։ We company from India participating in Digitech as a water treatment microbreweries and desalination company. So we are bringing in people from Indian companies to expose in Armenia to do more business, more development between India and Armenia, and this is a place where we get maximum exposure. So it's a stepping stone for us to enter Armenian market. I think that in
հավաքա, որը միշտ ամեն տարի հետաքրքիր է մասնակցել եւ որպես այցելու եւ որպես մասնակից մտքեր փոխանակել, նորարական նոր զարգացումները տեսնել, սեփական զարգացումները, նորությունները ներկայացնել հանրությանը, IT տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետներին, այդ պատճառով շատ հետաքրքրական է ու արդյունավետ է անցնում այդ իմաստով, քանի որ բոլոր այդ ծանոթները, այդ ոլորտի ակտիվ մասնակիցները ստեղ են։ Մենք օգնում ենք ուսանողական ստարտափերին, ինկյուբեյթ ենք անում։ Մեր տաղավարում ներկայացված են հենց այդ մեր ստարտափները։ Բազմ առաջարկներ կան հենց մեր ստարտափներին։ Հնդկաստանից ինչ որ առաջարկ է եկել, Պարսկաստանից առաջարկ է եկել, տեղական շուկայից առաջարկներ են գալիս։ Եվ իրականում այդ ամենը շնորհիվ Digitech-ի է։ Հիմա մենք ներկայացնում ենք բանակից դեպի ՏՏ ոլորտ նախագիծը, որը հնարավորություն է տալիս զորացրված ինձարարողներին ուսուցանվել ՏՏ ոլորտում։ 6 ամսվա անվճար կուրսեր են կազմակերպում ինձարարողների համար, ինչու՞ չէ նաև զորացրված, վիրավորված ինձարարողների համար եւ ինձ ընտանիքի անդամների համար։ Այս ընդհանուր շարժը մարդկանց շփումը շատ պարզ է ստացվում։ Մարդիկ, որ խոսում են իրար հետ, իրոք ինչ-որ լուծումներ ասում, ինչ-որ խնդիրներ լուծվում են։ Ու եթե, չգիտեմ, Digitech-ը երևի ամբողջ տարվա ամենամեծ բումն է Հայաստանում IT ոլորտ, ու ոչ միայն IT ոլորտը, ընդհանրապես բիզնեսի տեսանկյունից, մենք IT ընկերություն ենք, բայց այստեղ կան ոչ IT ընկերություններ ու մեկը մենք գտնում ենք իրանց այդ ահագին մեծ կապեր, ահագին մեծ խնդիրների շուրջ կարողանում ենք խոսալ ու շատ հաճելի է, որովհետև երկու կողմն էլ հասկանում են ինչ են խոսում ու գիտեն ինչ են խոսում։ Մենք առաջարկեցինք UIT-ին մի application գրել, որը կօգնի մարդկանց ուղղակի ավելի հեշտ կողմնորոշվել։ Այսինքն այդ application-ի մեջ կա քարտեզը, կա ընկերությունների մասին ինֆորմացիա, կա ինֆորմացիա, թե որ ընկերությունը քանի աշխատատեղ ունի, ինչը միանգամից 3 խնդիր է լուծում։ Միայն այն, որ արդեն 12-րդ անգամ է անցկացվում այս ցուցահանդեսը, լավակայում է, որ ցուցահանդեսը իրոք անհրաժեշտ է։ Մարդկանց քանակը, որը ամեն տարի մենք տեսնում ենք, բոլոր 3 օրերին այստեղ ցույց է տալիս, որ մարդիկ տարեստարի մեծ հետաքրքրություն են ցուցաբերում IT ոլորտում տեղի ունեցող զարգացումների շուրջ։ Եվ ես կարծում եմ ամենակարևոր նվաճումներից մեկը այս տարվա Digitech-ի դա ռազմաարդյունաբերական համակարգի հետ կապված նորարարություններն են։ Մենք յուրաքանչյուր տարի պարտադիր գալիս ենք Digitech ցուցահանդեսին, որովհետև կարծում եմ, որ սա ամենաարագ զարգացող ասպարեզն է եւ ոչ մի բիզնես իրավունք չունի ուղղակի ինչ-որ նորություն բաց թողնել, քանի որ կարող է անհույս հետ ընկնել